Ջազային երաժշտության երեկո Առնո Բաբաջանյան համերգասրահում նորաստեղ The Sounds of Art Jazz խումբն առաջին անգամ ներկայացել է հայ հանդիսատեսին։ Խմբի նպատակն է համատեղել տարբեր երաժշտական ստեղծագործություններ, հանդես գալ թե հայ ազգային, թե այլ ազգերի ֆոլկլորային երաժշտական ստեղծագործությունների հիմնադրմամբ, համադրությամբ և նորովի մեկնաբանությամբ։ Արվեստի բնագավառում կայացած երաժիշտների մասնակցությամբ ձևավորված կվինտետը ստեղծվել է Հայաստանի պետական ֆիլհարմոնիայի տնօրեն Գագիկ Մանասյանի նախաձեռնությամբ։ Համերգի ընթացքում հնչել են հայտնի գործեր յուրովի մեկնաբանությամբ։ Մեր ամենաառաջնային խնդիրներից մեկը դա երաժշտության պրոպագանդան է ազգային և համաշխարհային, քանի որ խումբը մեծ չի, թվակազմը խմբի փոքր է, դա հնարավորություն կտան նաև մեզ մարզերում կազմակերպել համերգներ, որի կարիքը այսօր շատ կա։ Կարևոր եւ պատասխանատու օր է, քանի որ առաջին անգամ ենք ելույթ ունենալու այս կազմով։ Նվագելու ենք լատինոամերիկյան ջազային ստեղծագործություններ։ Ամեն ինչ արել ենք, որպեսզի պատշաճ մակարդակով ներկայանանք հանդիսատեսին, հուսանք որ հանդիսատեսը գոհ կմնա։